Ողջույն Factor TV, հյուրը քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանն է, բարձես Տիկին Բադալյան, Արցախի նախագահ հրամանագիր ստորագրեց Արցախի պետական ինստիտուտների կազմալուծման վերաբերյալ 2024 թվականի հունվարի 1-ից, դուք որպես կառավարող ուժի ներկայացուցիչ տեսնում եք ձեր մեղքը այս ամենը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Անկեղծ ասած, անմիջապես այդ հարցին միայն այո կամ ոչով չեմ կարող պատասխանել, թերևս պետք է մի փոքր ավելի հերվից գալ, հա, որպեսզի կարողանամ ի վերջո միտքս ձևակերպելով ձեզ հասցնել, կա արդյոք մեր մեղավորությունը այդտեղ թե չկա։ Իհարկե մեր մեղավորությունը այդտեղ չկա, պատասխանը ոչն է։ Եվ դուք հիշում եք, թե նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո, փաստաթղթի ստորագրումից, հրադադարից, զինադադարից հետո տարիներ շարունակ, հա, ինչպես էին բոլորը մեզ կապիտուլյանտ եւ դավաճան անվանում, այն դեպքում, երբ որ այդ աղմուկը այնքան բարձր էր, որ որևիցե կեր, որևիցե մեկին հնարավոր չէր բացատրել, որ դա կապիտուլյացիա չէ։ Կապիտուլյացիան ունի իր պայմանները եւ այստեղ որևիցե բան չի համընկնում կապիտուլյացիայի հետ։ Սա զինադադար է, ոչինչ դեռ ավարտված չէ։ Մի կամքի ուժ համախմբում ունենալու դեպքում կարելի է դեռ ինչ-որ բաներ փոխել, կարելի է դեռ վերադարձնել, իհարկե հանրության էմոցիոնալությունը նաև հաշվի առնելով շատ դժվար էր այդ ամենը տեղ հասցնել, բայց եկավ նաև, հիշում եք, մի կետի հասանք, երբ որ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները, այդ թվում եւ պատգամավորները, սկսեցին ընդհանրապես շատ կոպիտ ասել, որ Հայաստանը չպիտի միջամտի իրենց հարցերին եւ իրենք կլուծեն իրենց հարցերը, եւ միակ բանը, ինչ որ նրանք ուզում էին Հայաստանից, դա ֆինանսավորումը չդադարեցնելն էր ընդհանրապես, այսինքն գումարը տվեք եւ ուրիշ որևիցե բանի մի միջամտեք որևիցե դեպքում։ Բայց չեք ժխտի, չէ՞, Տիկին Բադալյան, որ այն իրավիճակը, որում ստորագրվեց այդ, այսպես ասենք, Արցախի լուծարման մասին հրամանագիրը, ստեղծվել է 20 թվի պատերազմի հետևանքով, իսկ պատերազմի, այսպես ասենք, կայացման մեղավորությունը այս շրջանում նաև ձեր վրա է դրվել։ Միգուցե դուք չեք ստորագրել այդ փաստաթուղթը, բայց պատերազմը ստեղծվել է ձեր քաղաքականության հետևանքով, և հետևանքները նաև ձեր քաղաքականության արդյունքն են։ Այ ձեզ մեղադրողները այս փաստն են։ Նայեք, եթե մենք կարծենք, չէ՞, չէ, դրա մասին չի խոսքը, բացարձակ դրա մասին չի խոսքը։ Խոսքն այն մասին է, եթե մենք գալիս ենք այն տեսանկյունից, որ այլընտրանք չկար և բոլոր դեպքերում պիտի լիներ այդ ստորագրումը, փաստաթղթի, գուցե և այո, բայց արդյոք դուք կարծում եք, որ այլընտրանք չկար, այսինքն եթե մենք գալիս ենք այն կետից, որ ձգտում էին իշխանապողության, հա, Լեռնային Ղարաբաղում, սա որևիցե մեկի համար գաղտնիք չէ, եւ մեր ընդդիմությունը Հայաստանի Հանրապետության, թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական, թե Լեռնային Ղարաբաղում ձգտում էին իշխանապողության եւ պատրաստվում էին դրան շատ երկար, եւ դրա համար մեծ ջանքեր էին գործադրում, եւ ի վերջո նաեւ հիշեցնեմ, որ երբ որ եղավ ի վերջո այդ իշխանապողությունը, ինչպիսի ուրախություն էր տիրում այստեղ մեր ընդդիմության շրջանակներում, ինչպիսի ոգևորություն էր, Սերժ Սարգսյանը պաշտոնապես շնորհավորեց, մեզ անընդհատ մեղադրում էին շնորհավորելու մեջ, այն դեպքում, երբ որ Ադրբեջանը հստակ զգուշացրել էր, որ եթե լինեն ընտրություններ, մենք հարցակվելու ենք։ Սա էլ գաղտնիք չէր, չէ՞, ոչ մեկին։ Դա գաղտնիք չէր, բայց այն իրավիճակը հասկանալի է, 20 թվի հետևանք էր։ Հիմա եթե էլի մենք գալիս ենք այն տեսանկյունից, որ էլի այդ մանիպուլյացիոն, հա, արտահայտությունները անընդհատ արդեն շատ խորացել են մեր հասարակության մեջ, որ այս պատերազմը մեր մեղքով է եղել, այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունները սադրել են պատերազմ կամ սկսել են պատերազմ, եթե գալիս ենք այս տեսանկյունից, էլի կարելի է քննարկել, բայց եթե գալիս ենք ավելի օբյեկտիվ իրականությունից ելնելով, որ այդ պատերազմը միևնույնն է անխուսափելի էր, այո, գուցե այդ ժամանակ ինչ որ փոխզիջումների գնալով հնարավոր էր կանգնել, բայց միևնույնն է հասարակությունը դրան դեմ գնաց եւ պատերազմը եղավ, պատերազմը ինչպիսի ավարտ ունեցավ, սա էլ է պետք քննարկել, այս ամեն ինչով եթե գանք, այո, դրանք մեկը մյուսի հետևանքի են, բայց եթե մենք խոսում ենք փաստաթղթի ստորագրման մասին, ապա փաստաթղթի ստորագրումը ուղիղ կապն է
այն իրողությամբ, որը տեղի ունեցավ Արցախում իշխանապողությունից հետո։ Ուրեմն, այս 3 տարվա ընթացքում Հայաստանի իշխանություն չկարողացավ անել այնպես, որպեսզի խաղաղ-հանգուցալուծում լինի։ Ձեր օրակարգը հետևյալն է՝ իրավունքների անվտանգությունը մեր օրակարգը, տեսեք, այդ օրակարգը չկայացավ։ Այդ օրակարգն էլ չի ողջունվել Հայաստանի Հանրապետության ներսում նաև մեծ մասամբ, հա, որովհետև այո, անընդհատ քննադատվել է, սա հերատեսություն էր ավելի շատ, հա, մենք որակենք հերատեսություն իշխանությունների կողմից Հայաստանի Հանրապետության, որ շատ լավ հասկանում էին, որ առաջին քայլը, որի համար պետք է պայքարել, դա Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի անվտանգությունն ու իրավունքներն էին, որը որ չէր ողջունվում, որը չստացվեց, ձախողվեց, նայեք, ես չեմ կարող, ես չեմ համաձայնի ձեզ հետ, որ դա չստացվեց, որովհետև դա ստացվում էր աստիճանաբար, բավականին շատ քայլեր էին արվել, ի վերջո այսօր էլ երբ մենք հետևում ենք իրադարձություններին, մի փոքր ժամանակ էր պետք, մենք անընդհատ հորդորում ենք, որ շատ ծանր է, մենք այդ ամեն ինչը հասկանում ենք, բայց պետք է դիմանալ, պետք է դիմակայել, տեսեք, այսօր արդեն փաստորեն միջազգային դիտորդների, փորձագետների խումբ է պատրաստվում գնալ այնտեղ, իսկ մի փոքր էր պետք սպասել, Միացյալ Նահանգները ինքը իրեն ուղղակի այսպես նստած որոշումներ չի ընդունում, այդ ամենը բանակցությունների և քննարկումների արդյունքում է լինում, մի քիչ հապաղում են, ինչի համար էլ մենք պարբերաբար այդ մի քիչ մեղադրանք կա, հա, նաև 3 Ալեն Սիմոնյանն էր, հա, նույն բանը ասում այդ մեծ միջոցառման ժամանակ, որ հենց այդ անգործությունը եւ միևնույն ոչ շտապողականությունն է, որ բերում է այս հետևանքներին, նրանց էլ կարելի հասկանալ, իրենք պիտի հետազոտեն, պիտի շատ վստահ լինեն, որ խնդիրը իսկապես կա, Ադրբեջանի համաձայնությունը եւ ստանան, բացի այն, որ պետք է ստանան Ադրբեջանի համաձայնությունը, նաեւ մենք պիտի ընդունենք այդ փաստը, որ Ադրբեջանը շատ երկար տարիներ շատ մեծ ներդրումներ է ունեցել ամբողջ աշխարհին մեկ բան համոզելու մեջ, և մենք ունեցել ենք չնչին ներդրումներ և փորձել ենք սեփական միջոցներով կամ ընդամենը մի քանի գործիք օգտագործելով ինչ-որ ինֆորմացիա աշխարհին հասցնել, և հետևաբար շատ մեծ աշխատանք է պետք անել, որպեսզի գոնե հասցնես կեսը անել, ինչ որ արել է 30 տարի Ադրբեջանը, և այս պահին էլ էլի ամբողջ ռեսուրսը ներդնում է, այսինքն միջազգային հանրությանն էլ այդ տեսանկյունից կարելի հասկանալ, որ նրանց փաստեր էին պետք եւ այլն, բայց մենք հավատում էինք, մենք գիտեինք, որ մենք կարող ենք, որովհետեւ մենք ճիշտ ենք եւ ճշմարտությունն ենք ասում, միևնույնն է, մի օր այդ ճշմարտությունը ջրի երես է դուրս գալու։ Երբ որ ասում եք քիչ էր մնացել, ինչ տեղի ունեցավ, որ քիչ էր մնացել, չստացվեց։ Ես կարծում եմ պիտի չլիներ այդ իշխանապողությունը եւ պետք էր մի փոքրել համբերել։ Ես կարծում եմ, որ պետք չէին այդ արտահերթ ընտրությունները, պետք չէր Արայիկ Հարությունյանի հրաժարականը, պետք չէր նոր նախագահի ընտրությունը, ընդամենը մի փոքրել էր պետք դիմանալ եւ ճիշտ է շատ դժվարությունների միջով անցնելով, բայց որոշակի արդյունք մենք կգրանցեինք, ինչպես որ ի սկզբանե մտադրված էինք։ Հիմա արդեն որոշակի արդյունքներ սկսում են գալ, բայց արդեն մի փոքր ուշ։ Համարյա 100,000-ն է հասնում Հայաստանը, բայց մարդկանց թիվը, երբ որ տեսեք, այս սեպտեմբերի 19-ը եղավ, Հայաստանում ներքաղաքական ճգնաժամ առաջացավ, կարող եք դուք ասեք ճգնաժամ չէր, ուրիշ բաներ, մի խոսքով, Երևանի փողոցներում ընդդիմադիր շարժումներ, նաև շուտով նրանք հանրահավաքի մասն են հայտարարել, ես նկատեցի մի այսպես մեխային քննադատություն եւ իշխանության եւ ընդդիմության հասցեմ, որ մարդիկ գաղթական են դառնում, իսկ ձեր միակ խնդիրը իրար մեղադրելն է, այսինքն թքած ունի իշխանությունը եւ ընդդիմությունը այդ մարդկանց տառապանքների վրա, ձեր պրոբլեմը մենակ այն է, որ դուք սխալ դուրս չգաք, ոչ դուք սխալ դուրս գաք, ոչ նրանք, այսինքն ձեր խնդիրը քաղաքական բանավեճում հաղթելն է, այսպես ասենք։ Ես չգիտեմ ով է այդ միտքը, ում մոտ է հղացել այդ միտքը, բայց այսպես ասենք մեղադրանքների մի ընթացում արեցին, բացարձակապես իրականության հետ չհամապատասխանող մեղադրանք է, որովհետև ես խնդրում եմ հիշել, որ նույնիսկ այն դեպքում, երբ մենք բոլորս հասկանում եւ գիտակցում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը պատերազմ չի սադրել եւ հարցակում չի գործել Ադրբեջանի վրա, բայց միևնույնն է, մեզ մեղադրում էին պատերազմի կայացման կամ պատերազմ լինելու մեջ, սադրելու մեջ,
Թեկուս ադրելու կամ չգիտեմ ինչ ուզում եք, չնայած ես կարծում եմ միևնույն է շարունակում եմ ինչ որս էլ պնդել, որ դա անհեթեթություն է եւ անհերատեսություն է սեփական երկրին մեղադրել այն դեպքում, երբ որ այդ երկրի վրա հարցակվել են մոռանանք հայ իշխանություններին եւ մարդկանց վերաբերմունքին իշխանության նկատմամբ, երբեմն պետք է պետության մասին մտածել, որովհետեւ իշխանությունները անցողիկ են, ով ուզում է լինի. Իսկ պետությունը խնդիրներ է ունենում, եւ երբ դու անընդհատ փորձում ես ամբողջ աշխարհին ապացուցել, որ քեզ վրա հարցակվել են, բայց քո երկրի ներսում գործող տարբեր մանիպուլյացիաների արդյունքում երկրի իշխանություններին երկրի ներսում են մեղադրում, սա շատ դժվարացրել է բանակցությունները բոլոր առումներով, իմիջալոց ասեմ, եւ հիմա էլ շատ նման բաներ կատարվում են։ Դիցուք եւս մեկ օրինակ, երբ այդ ստորագրված փաստաթղթի մեջ նշվում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր զինված ուժերը պիտի լեռնային Ղարաբաղից, ասենք կարելի էր խուսափել գոնե այդ արտահայտությունից, կարելի էր գոնե իրենց արբանյակ լրագրողները միջազգային լրատվամիջոցներում հարցազրույցներ տալու ժամանակ չշեշտեին այդ փաստը կամ չհաստատեին, որ Հայաստանի Հանրապետությունը զինված ուժեր է ունեցել Լեռնային Ղարաբաղում, որ համագործ շատ լավ համագործակցում են իրար հետ մեր ընդդիմությունը եւ Ռուսաստանի Դաշնության բոլոր հայտարարություններ անող մարդիկ։ Եվ հետեւաբար այս ամեն ինչը պետք է նախ հասկանալ եւ գալ այն տեսանկյունից, որ մենք երկրի հեղինակության եւ նաեւ երկրի անվտանգության հետ ենք խաղում, ոչ թե իշխանությունների, միայն իշխանություններին հերացնելու համար երկրի ճակատագրի հետ խաղալ պետք չէ, առավելևս երբ որ տեսանք, որ այդ ճակատագրի հետ խաղալու փորձերը կարող են ճակատագրական լինել։ Բայց ինչի մասին էինք խոսում։ Եկեք ես հարց տամ, միգուցե ձեր մտքին գա։ Ռուսաստանի Դաշն, եկեք բաց խոսենք, հա։ Նրանք ոնց որ հնարավորին սիրում Ռուսաստանը, ուզում են ազատվել ձեզնից։ Մարիա, չէ, Սիմոնյանը եւ Սոլովյովը կոչ անում, որ դուրս գան ձեր դեմ հակաիշխանական ցույցերի, Մեդվեդևը երևի թե ոչնչացման վեր սպառնում, չզոհացում, չգիտեմ, այդ բառը ինքը չէր ասել, ես եմ օրինում, բայց կոնտեքստը հասկանալով վարչապետին։ Եվ մի խոսքով, եթե դուք հեռանաք, օրինակ գա անդիմությունը խորհրդանական, որ երբեմն փողոց է դուրս գալիս, հարաբերությունները կուղվեն, ջերմացում կսկսվի, միգուցե ռուսերը աջակցեն Արցախը հետ վերել, հազար ու մի բան։ Այն մեղավորը դուք եք հասկանում, եք այսքան դժբախտությունները ձեր դիրքավորման պատճառով է։ Եթե դուք լինեք ավելի ռուսամետ իշխանություն, անեք այն, ինչ որ նրանք էին ասում, օրինակ չգնայիք Պրահա եւ Ադրբեջանի տարածքին, ամբողջականություն չճանաչեք, այս ամեն ինչը տեղի չեր ունենա։ Ես հիմա լսում եմ ձեզ, ես գրեթե վստահ եմ, որ դուք այդպես չեք մտածում։ Իմ մտածելը ես գրեթե վստահ եմ, որ թեկուս ձեր հոգու խորքում դուք այդպես չեք մտածում, որովհետև եթե ախ եթե ես կարողանայի շատ բաց խոսել։ Խոսեք, բա ես շատ բաց խոսել չեմ կարող, որովհետև այդ մեղադրանքները 20 թվականի պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո էլ կային։ Եվ եթե մենք իմանայինք, եւ այնպես չի, որ մենք այդ փորձերը չեն կարել, հա, եթե շատ բաց ենք խոսում, ես չգիտեմ, սա ընդհանրապես այսպիսի բաներ կարելի ասել, թե ոչ, մենք նույնիսկ դա ենք, քննարկել, որ նույնիսկ այդ հատվածն ենք քննարկել, իսկ հնարավոր է արդյոք, եթե մենք չլինենք իշխանության, վերաբերմունք փոխվի։ Ես դες հավատացնում եմ, որ ոչ, որովհետև երբ որ դու սահմանափակ մտածելակերպով ես մոտենում հարցին, դա չի նշանակում, որ որևիցե գերտերություն, իդեմս օրինակ Ռուսաստանի Դաշնության, ընդամենը համակրանքով կամ սիրել կամ չսիրելով որևիցե անձի կարող է իր շահերին դեմ գնալ։ Այդպիսի բան չի լինում։ Այդպիսի բան ամբողջ երկրագնդի վրա չկա, չի եղել եւ չկա, որովհետեւ չեն լինում բարեկամ երկրներ, լինում են համընկնող շահեր։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը ունի իր շահերը եւ բոլորը դա գիտեն։ Նրանց շահն է, որ դուք չլինեք իշխանության։ Ոչ, նրանց շահը չի, որ մենք չլինենք իշխանության։ Այս սա է սխալ եւ շատ վատ է, որ այսպիսի բաներ են խոսվում։ Նրանց շահն է, վերջնական նպատակն է, որպեսզի վերականգնվի սովետական միության նման ինչ որ մի սուբյեկտի մոդել, որի մեջ ընդգրկված կլինեն հետ սովետական բոլոր պետությունները։ Սա է նրա շահը։ Դուք եք խանգարում նրանց, որ Հայաստանը այս դեպքում, այո, ստացվում է, որ մենք խանգարում ենք, որովհետև
Եվ լրիվ հասկանալի է իրենց վերաբերմունքը մեր նկատմամբ, լրիվ հասկանալի է, որովհետև տարիներ կատարված աշխատանք կար, որի վերջնարդյունքը պիտի լիներ հենց դա, Ռուսաստանի եւ Դաշնության եւ Բելարուսի հետ համագործակցությունը, որին պիտի միանար նաեւ Հայաստանի Հանրապետությունը եւ աստիճանաբար այդ ամբողջ այդ միությունը պիտի մեծանար եւ մեծանար, փաստորեն Հայաստանը շեղվել է հա այդ ճանապարից եւ բնականաբար հասկանալի է, չէ՞, նրանց վերաբերմունքը մեր նկատմամբ։ Այստեղ այլ հարց է, Հայաստանի Հանրապետության քաղաք քաղաքացին ինչ է ուզում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ուզում է անկախ պետություն, թե ուզում է լինել վերադառնալ անցյալին, թե ուզում է չունենալ անկախ պետություն։ Բայց ինչ կապ ունի մեր ընդդիմությունը այդ հարցի հետ։ Մեր ընդդիմությունը կարծում եմ, որ եթե դուրս գանք այն բոլոր արտահայտություններից, որոնք պարբերաբար արվում են իրենց կողմից, եւ նայենք սթափ իրականությանը եւ փորձենք փաստեր իրար հետ համադրել, կհասկանանք, որ մեր ընդդիմությունը դրան դեմ չի։ Մեր ընդդիմությունը գուցե այդքան խորը չի էլ մտածել, նրանի իշխանությունը պետք։ Ընդհանրապես նա գիտի, որ ունի սատար եւ կարող է կան հույսեր գալու իշխանության, նա երևի այդքան չի էլ խորացել, կամ գուցե ինչպես նախկինում էր արվում, մտածում էին, լավ, այսպես անենք, հետո մի ելք կգտնենք։ Չէ, այդպես չի լինում։ Կան կոնկրետ պետությունը որոշում է ինքը ուր է ուզում գնալ։ Այդ նպատակին հասնելու համար դժվարություններ լինելու են, թե ոչ։ Եթե լինելու են դժվարություններ, ի վիճակի է լինելու հաղթահարել այդ դժվարությունները, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կընդունի դա, թե չի ընդունի, կսատարի մեզ, թե չի սատարի, բայց մենք հստակ մեր կարծիքը ասել ենք եւ վարչապետն էլ իր ուղերձում ասաց։ Մեր նպատակն է Հայաստանի ինքնիշխանությունը, անկախությունը, սուվերենությունը, ու մենք պայքարում ենք դրա համար։ Եթե ուզում եք միացեք, այո, եթե ուզում եք միացեք, եթե ոչ, ուրիշ քննադատություն էլ եղավ, որ դուք քաղաքական ռեսուրս մարշել եք Հայաստանում եւ հիմա նոր, այսպես ասենք, հակառուսականությունը փորձում եք օգտագործել որպես քաղաքական ռեսուրս հարությանը ձեր շուրջ համախմբելու, որ եթե մենք չլինենք իշխանության, Հայաստանը կկործանվի։ Դա օբյեկտիվ իրականություն է, թե քաղ տեխնոլոգիա է ձեր կողմից։ Սա միանշանակ մեր կողմից չէ քաղ տեխնոլոգիան, մենք չունենք քաղ տեխնոլոգիա, որովհետև ես համարում եմ այդ արտահայտությունները մանիպուլյացիոն, 2018 թվականից սկսած մեր իշխանությունը երբեք հակառուսական չի եղել։ Անկախ նրանից մենք մեր ներսում որ երկրի կամ որ ազգության նկատմամբ ինչ վերաբերմունք ունենք, որպես պետական քաղաքականություն երբեք հակառուսական չի եղել, նույնիսկ այս շրջանում, նաև այս շրջանում էլի հակառուսական չի սա։ Գիտեք, մենք ամեն ինչ, ամեն ցանկացած դժվար իրավիճակում առաջինը չէ, եւ շատ դեպքերում միայն դիմել ենք Ռուսաստանի Դաշնությանը, որպեսի պայմանագրերով սահմանված իր պարտականությունները կատարի, ոչ թե գա օգնի կամ ինչ որ մի բարի գործ անի Հայաստանի հանրը, պայմանագրերով նշված իր պարտավորությունները կատարի։ Եթե Ռուսաստանի Դաշնությունը մինչև այսօրը չի կատարել իր որևիցե սահմանված պարտականություն, այդ դեպքում, եթե դուք մեր վերաբերմունքը ընկալում եք որպես հակառուսականություն, սա ես համարում եմ մանիպուլյատիվ, որովհետև սա հակառուսական չի, սա օբյեկտիվ իրականություն է, որը մենք ունենք, այսինքն մենք ունենք ռազմավարական դաշնակից։ Դուք օբյեկտիվ իրադրությունն եք այդպես գնահատում անկախության շարժումը։ Ես ձեզ պատասխանում եմ։ Դա այսպես հասարակությանը վախեր ներշնչելու։ Չէ, բացարձակապես, դուք ինքներդ եթե փորձեք վերլուծել հասարակության ինչ վախեր ներշնչելու մասին է խոսքը, եթե մենք արդեն լավ շատ հեռու չգնանք, գալիս ենք 2020 թվականի պատերազմի ավարտից սկսած եւ նայում ենք մեր քայլերը, ուղղակի հետ ենք գնում, նայում ենք բոլոր քայլերը։ Ինչ է արել Հայաստանի Հանրապետությունը, ում է դիմել, ինչպիսի պատասխան է եղել, նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունը մեր սահմանները կասկածի տակ դրեց, Հայաստանի Հանրապետության վարչական սահմանները, եւ ասաց դրանք հստակ չեն, ես չեմ կարող ասել։ Բայց այդտեղ մի աբսուրդ կա, թույլ տվեք ես այդտեղ լրացնեմ, ասում են, որ Ադրբեջանը հարձակվեց, քան որ սահմանազատված չի, եւ մեղադրում են Հայաստանին սահմանազատմանը միտված գործողություն անելու մեջ, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու, Արմաթայի հռչակագրի հիման վրա եւ 75 թվի քարտեզը հիմք ընդունելու, հա։ Մի դեպքում ասում են հարցակվեց, քան որ սահմանազատված չի, մյուս դեպքում ասում են ինչի է ճանաչում տարածքային ամբողջականությունը, որից հետո պետք է սահմանազատվի, այսինքն այդտեղ ես մի հակասություն իրենց տրամաբանության մեջ մտել եմ։ Չէ, այսինքն եթե մենք բոլոր հարցերին այսպես փորձենք, էլի ժամանակագրորեն գալ
Եթե մենք փորձենք բոլոր իրապես, փորձենք հետ դուրս մնալ էլի մեր վերաբերմունքից բոլորի նկատմամբ եւ տեսնել փաստերը, ինչ է արել Հայաստանի Հանրապետությունը, ինչպիսի պատասխան է եկել կամ ինչպիսի քայլեր են ձեռնարկվել մեր ռազմավարական դաշնակցի կողմից, մենք այդ դեպքում կհասկանանք, որ սա բացարձակապես հակառուսականության մասին չի, պրոարևմտականության մասին չի, սա այն մասին է, որ մենք ունենք օբյեկտիվ իրականություն, մենք կանգնած ենք լուրջ վտանգի առջև, մենք տեսնում ենք բոլոր վերաբերմունքը մեր հակառակորդների նկատմամբ, մեր եւ մենք այս իրավիճակում նաեւ այս շատ մեծ աշխարհակաղակական խառնաշփոթի մեջ մենք պիտի փորձենք որպես Հայաստանի անկախ հանրապետություն գոյատևել, դա է մեր նպատակը։ Եվ եթե այս ընթացքում հանկարծ մի օր միտքը կփոխի Ռուսաստանի Դաշնությունը եւ կորոշի, որ ինքը աջակցում է այս գաղափարախոսությանը, իհարկե բոլորս, բայց եթե նույնիսկ այդպիսի բան լինի, այդ դեպքում էլի չի նշանակում, որ մենք հակառուսական մեր հայտարարությունները պիտի շարունակենք կամ այստեղ խնդիրը հակառուսականության մեղադրանքը նաև Ռուսաստանի շրջանակները չեն գեներացնում։ Տեսեք, ես օրինակ մի կոնկրետ օրինակ եմ, Հռոմի ստատուտն, հա, ՀԿ-ներ նաև այսպես միջազգային կոչ են արել ընդունել։ Այդ ստատուտի նախաձեռնությունը սկսվել է 22 թվի դեկտեմբերին կառավարության որոշմամբ, երբ որ Պուտինը դեռ չէր հայտարարվել միջազգային հանցագործ, դրանից մի քանի ամիս հետո եղավ։ Այսինքն նախնական նպատակը իսկապես Ադրբեջանի հանցագործությունը դատարան տանելն էր։ Հիմա Եղիշեք Կիրակոսյան երեկ ասում է, մենք Ռուսաստանին առաջարկել ենք կնքել այնպիսի համաձայնություն, որ իրենց նախագահին դա չվերաբերվի։ Մարդը կանգնեց եւ հայտարարեց, որ նախագահները ունեն իմունիտետ, չի վերաբերվում։ Այսինքն հայկական կողմից արվում են քայլեր, որ այսպես ասենք իրենց վիրավորված չզգան, հա, բայց Պեսկովը կանգնում ասում է, սա ծայրահեղ թշնամական վերաբերմունք է։ Այսինքն եթե իրենց պրոբլեմը լինի խնդիրը լուծելը, Հայաստանը առաջարկում է խնդիրը լուծել, բայց իրենք ասում են սա ծայրահեղ թշնամական, ուզում եմ ասել, այդ հակառուսականության մեղադրանքը կարող է նաև գործիք լինել, դա էլ է պետք քննարկել։ Ես դա եի փորձում շատ երկար ասել, բայց պարզապես դուք էլ պատասխանում եք, շատ նորմալ է, ես հասկանալով ձեր մասնագիտական իհարկե հմտությունները եւ մոտեցումները լրիվ հասկանալի է, որ դուք պարտավոր եք բոլոր կողմերից տեսանկյունները ներկայացնել եւ կարեւոր չի թե դուք ինչ եք մտածում։ Այստեղ մեկ այլ հարց է։ Եղիշեք Կիրակոսյանը այդ մասին հայտարարեց 3, բայց մենք շատ վաղուց գիտենք, որ այդ առաջարկը արվել է։ Մենք ինքներս գիտենք, որ արել ենք մենք նման առաջարկ։ Հիմա ինձ համար էլի աբսուրդային էր, երբ որ ես երեկ լսել, ինչ որտեղ կարդացի, որ Ռուսաստանն է առաջարկել մեզ այդպիսի համաձայնագիր, և մենք մերժել ենք դա։ Այն դեպքում, երբ որ ես արդեն մի քանի ամիս առաջ գիտեի, որ մենք այդ առաջարկությունները ներկայացրել ենք, հասկանում եք, հասարակությանը մանիպուլացնելու համար եւ քաղ տեխնոլոգիաներ օգտագործելու մեծ հմտություններ ունեցող կազմակերպությունները, երկրները, ցավոք սրտի մեր երկիրն էլ անմասն չէ եւ այստեղ էլ այդ մանիպուլացիաները շատ լավ գեներացնում են, տարածում են, շատ դեպքերում հաջողվում է, հնանում են այդ գործիքները, նոր գործիքներ են, հա, գործի դրվում այդ քաղ տեխնոլոգիայի եւ այս ամենը։ Հաստատ արգելում է արցախցիների մուտքը, չէ՞։ Ինչ ասես կիրառվում է այս ամբողջ իրավիճակում, հատկապես որ նախկինում արդեն այդ գործիքները ունեցել են ազդեցություն, հիասթափություն, անվստահություն է առաջացել որոշակիորեն հասարակության որոշ շերտերի մոտ, հա, իշխանության նկատմամբ, միակ խնդրանքս Հայաստանի Հանրապետության քաղաքացուն այն է, որ սթափ լինել եւ ոչ այս, եթե նույնիսկ չեք ուզում դիտվել պրոիշխանական կամ ինչ որ վերաբերմունք դրական փոխեք դեպի, պետք չի, դրա կարիքը չկա, բացարձակապես դրա կարիքը չկա, կարիք կա սթափ լինելու եւ փաստերը իրար հետ համադրելու եւ նոր որոշումներ ընդունելու, փողոց դուրս գալ թե դուրս չգալ, այսպիսի մի գրառում անել թե չանել, որովհետեւ դուք ինքներդ տեսնում եք, որ ամեն ինչ անընդհատ փոխվում է, որովհետեւ քաղ տեխնոլոգիան միտեղ ունեն մե դրակ իրենց տեսան անկյունից դրական արդյունք, հաջորդ պահին դա հերկվում է, հետ է գնում։ Եվ այդ տեխնոլոգիաների ամենաուժեղ աշխատած մասը այն է, իմ կարծիքով, այստեղ ոչ թե որպես պատգամավոր եմ ասում, այլ նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, պարզապես մարդ, որ հետևում է այդ ամենին, այն է, որ շատ ուժեղ աշխատեց, երբ որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը տարիներ շարունակ կոչվեց կապիտուլյացիա, երբ որ մեզ ասացին կապիտուլյան թուրք դավաճան,
Եվ այս պահին, երբ մենք ունենք հստակ կապիտուլացիա, որևիցե մեկը այդ մասին չի խոսում։ Եվ որևիցե մեկը նույնիսկ չի ասում, բայց փաստորեն սա էր կապիտուլացիան, նա կապիտուլացիա չէր։ Բայց փաստորեն կարող է իրենք են դավաճան սա։ Չէ, չկա, ոչ մի խոսակցություն չկա։ Եթե մենք գալիս ենք նույն մոտեցմամբ, ես ուրախ եմ, որ չկա։ Անկեղծ ասեմ, շատ ուրախ եմ։ Չեմ ուզում, մենք դա չենք անելու, որովհետև ես կարծում եմ եւ ընդհանրապես մենք բոլորս կարծում ենք, որ սեփական հայրենակիցներին թուրք դավաճան կապիտուլանտ չի կարելի անվանել ինչ-որ։ Բայց տեսեք, դուք տեխնոլոգիան նայեք, ինչպես եղավ։ Երբ որ մի բան արվում էր այս կողմի վրա, դա աշխատեց հնարավորինս ուժեղ, եւ այդ նույն տեխնոլոգիան կիրառողը ամեն ինչ անում է, որպեսի իրենց չասեմ սխալը, իրենց գործողությունը որևիցե որակում չստանա, եւ դա ստացվում է։ Եվ դա ստացվում է նույնիսկ 3, արդեն 3 չէ, մի 2 օր առաջ կարծես թե արդեն նորից նոր ռուսական լրատվամիջոցներից են իմանում, որ ընդդիմությունը պատրաստվում է նոր թափով նորից դուրս գալ փողոց։ Իսկ ինչու՞ չեք անջատում ռուսական հեռուստալիքները Հայաստանի Հանրապետությունում, որովհետև նրանք շատ ուղիղ միջամտեցին Հայաստանի ներքին գործերին, իսկ Հայաստանի ներքին գործերին միջամտելը արգելվում է Հայաստան-Ռուսաստան ԱԳՆ-ների համատեղ պայմանագրի, եթե չեմ սխալվում, 6-րդ կետով, հա? 5-րդ կետը մի քիչ մեկնաբանել է, այնտեղ ինչ որ ազգային արժեքներ եւ այլն, բայց 6-րդ կետը շատ կոնկրետ է, հա? Մարդիկ, գիտեք, կապ չունի, Փաշինյանին են պաշտպանում, Փաշինյանին են քննադատում, պետական հեղաշրջման կոչ են անում եւ այլն եւ այլն, նման բովանդակություն տարածվում է Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքը, ինչու՞ չեք անջատում այդ հեռուստալիքները։ Դա արդեն ազգային ամոթանքի պես մի բան է նմանվում, էլի, որ մեր երկրում կարող է ինչ-որ մի հատ պետություն ինֆորմացիոն տերոր կազմակերպել։ Խնդիրը ոչ թե իշխանությունն է, ինչքան ուզում են ձեր դեմ կազմակերպել, ես չեմ մտահոգվում, հա, դրա շուրջ։ Ինչ չի տակվում ներքաղաքական process, բայց երբ որ Հայաստանը ներշնչվում է քաղաքացիներ, որ դուք անկախ լինելու իրավունք չունեք եւ այլն եւ այլն, արժանի չեք անկախ լինելու։ Դե Ուկրաինայի պատերազմի մասին ուղի խոսենք, էլի, այսինքն էս ամեն ինչի հիմքում մի արտահայտություն է դրված, դուք արժանի չեք անկախ պետություն ունենալու։ Բայց իմ հարցին պատասխանեք։ Ես ձեր հարցին ինչու՞ չեք անջատում։ Ես ձեր հարցին էլի շատ երկու կողմից կպատասխանեի, մեկ որպես ուղակի մարդ քաղաքացի, մեկ որպես քաղաքական թիմի անդամ։ Ես որպես քաղաքական թիմի անդամ ձեր հարցին չեմ պատասխանի այս պահին, ուղակի ես կասեմ no comment, բայց մեկ այլ բան կասեմ։ Հեռուստալիքները անջատելը մեծ փրկություն չի լինելու, որովհետև այսօր կա ինտերնետ։ Զանգվածային ոչնչացման զենք։ Այո, բայց ավելի շատ դա օգտագործում։ Իհարկե այդ հարցերը քննարկվում են, ես ես շտապ եմ ասել, քննարկվում են ինչ որոշում կլինի, դա արդեն համապատասխան, հա, գերատեսչությունների այդ մասին հայտարարություններ կանեն, ընդ որում շատ վաղուց է քննարկվում այս հարցը, որ նույնիսկ ազգային ժողովում է բարձրացվել լիագու Մարտիստերի ընթացքում, այսինքն հանրությունը նաև տեսել է ամեն անգամ, երբ որ հեռուստատեսությանը վերաբերող հարց է քննարկվում, միշտ այդ հարցը բարձրացվել է պարտադիր։ Դա սա շատ կոնկրետ է, բայց հիմա արդեն մեծ չափերի է հասել, բայց միևնույն ժամանակ իրենք բոլոր խողովակներով են այդ ամենը տարածում, այսինքն հեռուստատեսություն, ռադիո, ինտերնետ, որը ամենամեծն է, հա, համացանցով է ամենաշատ տարածում գտնվելը, եւ նաև երկրի ներսում ագենտուրա, որը որ կարողանում է շատ արագ այդ ամենը չտարածել, սկսած տաղավարային խոսակցություններով, հարևանների խոսակցություններով, ինչ որ միտք գցում ես, հետո այդ միտքը դուր է գալիս, մարդը չի էլ հասկանում, որ ինքը ընկավ ազդեցության տակ, ինքը այդ միտքը արդեն վիճում է իր մյուս հարևանի կամ բարեկամի հետ, ու այսպես սկսում է, շատ տեխնոլոգիաները շատ են։ Այստեղ կարելի անել այդ քայլեր, եւ կարծում եմ, որ ինչ որ քայլեր կարվի, որովհետեւ երբ ինչ որ բան սպառնում է պետության անվտանգությանը, ապա այդ քայլերը անպայման պիտի արվեն, անկախ նրանից դրանք օգուտ կտան, թե օգուտ չեն, դա ես անընդհատ փորձում եմ այո կամ ոչից խուսափել, դուք անընդհատ ինձ բերում եք այդ դաշտը։ Բայց ուղղակի որ գնում ենք այդ ուղությամբ, ոնց ասեմ։ Քննարկվում են այդ հարցերը, դա կորոշվի անպայման ինչպես կարվի, բայց էլի օգտվելով առիթից նորից եմ ուզում հորդորել մեր հասարակությանը, որ ցանկացած բան, որ իրենք լսում են, անմիջապես չոգևորվեն իրենց լսածով, որևիցե կողմից։ Ռուսական ռոպագանդիստներին, որոնք այնքան են խափել, հասկանում եք, իրենք մարդկանց զանգվածային սպանություններն են արդարացնում, եւ դա ամենևին կապ չունի, որ արդարացնում են ուկրաինացիների սպանությունները, հա, մարդու սպանությունը ոնց կարելի արդարացնել, այսինքն
չգիտեմ, այդ հրեշավոր պրոպագանդա, որ մենք տեսնենք նույն Ուկրաինայի նկատմամբ, դե Հայաստանի նկատմամբ վերջերս շատ այսպես ցցում դարձավ, հա? Ցցում դարձավ, բայց կար, նոր չսկսվեց, կար շատ երկար, նույնիսկ մինչ հեղափոխական, այսինքն մինչև 18 թվականից հետո դա չի առաջացել, ես ուզում եմ, որ հասարակությունը մի պահ թափվի յետնայի և հասկանա, որ դա շատ վաղուց են այդ գործիքները կիրառվում, մենք պիտի զգոն լինենք, եթե մենք ուզում ենք անկախություն ունենալ, մենք որպես իշխանություն, մենք ուզում ենք, մենք վերցրել ենք մեզ վրա այդ պարտականությունը, և այսպես տարբեր տեսակի սարսափների միջով անցնելով, անմարդկային հոգեվիճակներով անցնելով, բայց մենք միևնույն է գնում ենք և ունենք այնքան կամք, որ գնանք մինչև վերջ, և առանց հասարակության սատարման մենք չենք գնա, մենք չենք ուզում հասարակությունը մեզ սատարի, երկու ընտրություն կա, ուզում ենք անկախպետություն ունենալ, թե չենք ուզում, եթե ուզում ենք, ապա պիտի անջատենք այդ բոլոր, մեր ուղեղը անջատենք բոլոր ազդեցություններից, և ունենանք մեկ նպատակ, Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի անկախ Հանրապետությունը պիտի հավերժ գոյատևի, իսկ դրա համար կամք է պետք։ ՀԿ-ները հայտարարություն են տարածել և պահանջում են կառավարությունից խափանել ներքաղաքական գործընթացների մոտակայքրա միջամտության բոլոր փորձերը, դադարեցնել հեռուստալիքների վերահեռարձակման պայմանագիրը, կաբելայինում ևս պարտադրել անջատել բոլոր ռուսական հեռուստալիքները, սկսել հապկից դուրս գալու գործընթաց, նաև դրանով վերացնելով արևմուտքի հետ ռազմատեխնիկական գործակցության խորացման լուրջ խոչընդոտը, Զվարթնոցում, ինչպես նաև հայ-իրանական, հայ-թուրքական սահմանային բոլոր սահմանապահ գործառույթները փոխանցել Հայաստանի սահմանապահ զորքերին, սկսել 102-րդ ռազմաբազայի գտնվելու հետ կապված բոլոր պայմանագրերի գործունեության դադարեցման և Հայաստանից դուրս բերման գործընթացը։ Դուք որպես պատգամավոր այս քայլերի անհրաժեշտությունը տեսնում եք, դե դուք որ կառավարություն չեք ներկայացնում, ես չեմ կարողացել կգնաք, թե չէ, հա, թե թիմից եք, ինչ կարող եք ասել։ Ես կարծում եմ, որ արդարացի պահանջներ են սրանք, և կարծում եմ, որ այս պահանջների հետ անկախ նրանից, ով ինչ է խոսում, ինչ է գրված, բոլորն էլ իրենց հոգու խորքում համաձայն են, որպես քաղաքական թիմի անդամ, կարծում եմ, որ ևս մեկ անգամ, ինչքան էլ համաձայն լինես կամ չլինես, մենք պիտի առաջնորդվենք Հայաստանի Հանրապետության շահով, այսինքն մենք պիտի հասկանանք, ինչ որ մի բան անելու հետևանքը ինչ է լինելու և այդ հետևանքը ինչ ազդեցություն է ունենալու, հավասարակշռենք, հա, ամեն ինչ ծանրուտ հետևանենք, ի վերջո հավասարակշռվենք և որոշումներ ընդունենք, այն որ պահանջները արդարացի են, կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի դրա հետ համաձայն է, և ևս մեկ անգամ, երբ որ դուք այդ պահանջները կարդացիք, տեսեք, թե ինչքան է տարիների ընթացքում արդեն այդ ազդեցությունը խորացված, այսինքն մեր պետական բոլոր համակարգերում, բոլոր, ամեն մի անկյունում, ամեն մի այսպես մարմնի մեջ ներգրավված է ամենը, ամենը ներգրավված է, դրանից ազատվելը և իրական անկախություն ունենալը շատ դժվար է լինելու, հեշտ չի լինելու, հետևանքները ծանր են լինելու գուցե, հնարավոր է, որ շատ ավելի սահուն անցնի, այսինքն Հայաստանի Հանրապետությունը պիտի պատրաստ լինի իր անկախությունը պաշտպանելու համար, գնալ մինչև վերջ, բայց անել դա շատ հանգիստ, առանց շտապելու, որովհետև այստեղ նաև կետեր կային, որոնց լուծումները շտապողականությամբ անելու դեպքում, հնարավոր է, որ ցնցումների մեջ գտնվի։ Ռուսաստանը այնպետությունը, որը ագրեսիա, պատերազմ, ահաբեկչություններ, պատժամիջոցներ անելու հետ որևէ խնդիր չունի, իր հարևանների հետ արել է, և դժվար թե Հայաստան նկատմամբ ինչ-որ մի կոմպլեքս ունենա նման քայլեր անելու, այս պարագայում կարևոր է Հայաստանի պետական մարմինների աշխատանքը, այսինքն ներքին անվտանգության իրավիճակը վերահսկելու խնդիրը, իհարկե այն մասի չի, որ ընդդիմությանը արգելվի, հարահավաքները դրանք ժողովրդավարական պրոցեսներ են, ինչքան է դուք հապաձայն չլինեք այդ մարդկանց տեսակետի, նրանք իրավունք ունեն։ Բայց մենք այդպես էլ անում ենք, չէ՞։ Ես կարող եմ ասել այդպես մի փոքր փորձեմ նաև գովել, հա, մեզ այն չէ, եկեք մի գովեք, ձեզ կգովեք մի քիչ վերջում, բայց ասածս այն էր, որ Ռուսաստանից ենթադրյալ, այսպես ասենք, բացասական
հակադարձումները ո՞նց է արձագանքել, օրինակ վերջը շատ են խոսում գազի հետ կապված, հա, կարող են թակացնել եւ այլը եւ այլը, կարող են ընդհանրապես անջատել, ամեն ինչ հնարավոր է, ասածս էլի վերադառնալով իմ քիչ առաջ ասած մտքին, որ եթե մենք ուզում ենք իրական անկախություն ունենալ եւ անկախ որպես իրական կայացած անկախ պետություն շարժվել առաջ եւ հաղորդակցվել աշխարհի հետ, հարաբերվել աշխարհի հետ որպես իրական անկախ պետություն, այլ ոչ թե անունով անկախ պետություն, բայց ինչ որ մեկ այլ պետության կցորդ, մեզանից շատ ջանքեր է պահանջվելու։ Եվ այստեղ է ուզում գովել, խնդրում եմ ինձ չընդհատել, որ ժողովրդավարության շրջանակներում, օրինակ տեսեք, ավտորիտար համակարգում շատ ավելի հեշտ է ներքին խնդիրները լուծելը, կարծում եմ համաձայն եք, ժողովրդավարության պայմաններում, անկախ նրանից ինչպես դուք նշեցիք, մենք համաձայն ենք, թե համաձայն չենք, բայց մենք պիտի լսենք այդ կարծիքը, իրենք պիտի իրենց խոսքը ասեն իրենց հետևորդներին, այս ամեն ինչը փորձելով բալանսավորել, այսինքն կտրուկ չփակել, կտրուկ չընդհատել, կտրուկ ինչ-որ բաներ չանել, այս անկայուն իրավիճակը կայունացնելու համար ժողովրդավարության ընձեռած հնարավորությունների շրջանակներում ճիշտ պահել, ինչը որ արվում է այսօր, եթե նկատում եք։ Միևնույն ժամանակ դիվանագիտական ճակատում կռիվ տալ ամբողջ դիվանագիտական կորպուսը հանգիստ չունի, լծված է այդ աշխատանքներին, եւ սա զուտ խոսքեր չեն, որովհետեւ երբ որ դուք այսօր տեսնում եք որոշակի արդյունքներ, իսկ այդ արդյունքները կան, դրանք անհերքելի են, վերաբերմունքը, հայտարարությունները, բանաձևերը, տարբեր նոր գործողություններ, տարբեր նոր ինչ որ հարթակների բացում, այդ ամբողջ դիվանագիտական շատ ծանր եւ մեծ աշխատանքի արդյունք է։ Դիվանագետների այդ իմ շփումի շփման արդյունքում մի խորդ ավելացրեք նրանց աշխատավարձերը եւ հաստիկները, արտգործնախարարությունը ավելի մեծացրեք։ Ամեն ինչ հասկանալի եւ ընդունելի է, բայց միևնույն ժամանակ այստեղ էլ էլի մի անգամ ուզում եմ էլի այսպիսի մի հարց բարձրացնել։ Սիրելի հասարակություն, երբ որ որևիցե կառույցի աշխատավարձը բարձրացվում, կամ երբ որ ինչ որ էլի պետք չի այդ ռոպագանդաների տակ ընկնել, տեսեք, դուք ասում եք բարձրացրեք, ամեն մի բան բարձրացնելու ընթացքում այս մյուս կողմից հակաստեցություն է գալիս։ Անցնում է մի որոշ ժամանակ, հասարակությունը հասկանում է, բայց լավ էր, որ ընդլայնվեց, մեծացավ, կամ աշխատավարձ, կամ այսպես կոնկրետ ԱԳՆ-ն կարիք ունի հզորացման, հայաստանը միայն ԱԳՆ-ն չի, միայն դա չի, բոլոր մեր պետական ստրուկտուրաները կարիք ունեն հզորացման, բոլորը անխտիր, բոլորը ներդրումների կարիք ունեն, առողջապահական համակարգից սկսած մինչև ոստիկանություն, բոլորն էլ ունեն պրոֆեսիոնալիզմի, վերապատրաստումների, գիտելիքների, ֆինանսների, բոլոր մեր ինստիտուտները ունեն այդ online-ban անհրաժեշտությունը, հետևաբար քիչ-քիչ պետք է գալ դրա։ Մարդկանց մասին ինչ կարող եք ասել, արդյոք ամբողջությամբ կապավին նրանց կարեկնը, մենք տեսնում ենք, որ շատ մեծ հոսք է, հավանաբար շուտով 100,000-ին կմոտենա, եթե արդեն չի մոտեցել այս պայդրությամբ, ինչ կարող եք ասել այս մասով։ Իհարկե մի քիչ հոսքը շատ ավելի մեծ էր, քան կարելի էր կանխատեսել նախապես, բայց միևնույն է, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իշխանությունը ընդհանուր առմամբ վերցրած ամեն ինչ անելու է, որպեսզի որևիցե մեկը ուշադրությունից դուրս չմնա։ Կարծում եմ, որ հասարակությունը նաև անընդհատ պարբերաբար հաշվետվություն է ներկայացնում, կառավարությունը հետևում է, կան մի քիչ խնդիրներ, եթե անկեղծ խոսենք, որովհետև մարզերում չեն ցանկանում տեղավորվել հատկապես քաղաքից եկածները, իրենք ունեն հոգեբանական իրենց խնդիրները, որ Հայաստանի պատճառով մեզ հետ էսպես եղավ, դուք պարտավոր եք, այս ամեն ինչը կա, բայց կան նաև շատ շնորհակալ մարդիկ, բավականին դժվար աշխատանք է։ Եվ նախ առաջինը հորդորս, եթե մեզ որևիցե մեկը լսում է, ով կարող է մեր հայրենակիցներին փոխանցել, կամ եթե նրանք լսում են, անպայման պետք է գրանցվել, անպայման, որպեսզի կառավարությունը կարողանա իր օգնությունը ցուցաբերել, անպայման։ Եվ երկրորդը բոլոր ուղում առումներով, եւ ահա, եւ շատ կարևոր բան եմ ուզում ասել, օգտվելով առիթից, որ սիրելի հայրենակիցներ, այս պահին որտեղ որ պետությունը ձեզ տեղավորում է, դա մշտական չի լինելու, սա պետք է գիտակցել եւ հասկանալ, սա ժամանակավոր, որպեսի մարդիկ դուրս չմնան, որից հետո արդեն բնակարանաշինության խնդիր է քննարկվելու, շատ տարբեր
Արդեն իրենց ուզածով կլինի, բայց այս պահին, քանի որ այսպես հոսքնել է մեծ, անսպասելի է, երկիրն էլ ունի բազմաթիվ խնդիրներ, մարզերում մի քիչ կոնե ժամանակավորապես, եթե համաձայնվեն տեղավորվել, շատ կարճ ժամանակ հետո արդեն կառավարությունը կսկսի հնարավորինս, իրենց սրտով մոտեցումներ ցուցաբերել։ Չլինեն, չլինեն, այսպես գոնե։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել են քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանին։Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամի աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարձ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։